Գավառ համայնքի ղեկավար Գուրգեն Մարտիրոսյանը առաջին տեղակալ Գրիգոր Դաշտոյանի եւ համայնքապետարանի աշխատակիցների հետ մասնակցում է Գավառի գեղարվեստի դպրոցի հաշվետու միջոցառմանը։ Համայնքի ղեկավարը դպրոցի տնօրեն Հասմիկ Թամամավեյանի ուղեկցությամբ շրջայց է կատարում դպրոցում, ծանոթանում սաների ուսումնառության ընթացքին։ Դպրոցը վերջերս ձեռք է բերել նոր գեղարվեստական տպագրության մամլիչ, որի շնորհիվ կբացվի օֆորտի բաժին։ Դպրոցի սաները համայնքի ղեկավարին ներկայացնում են սարքի աշխատանքը։ Հովհաննես Այվազովսկու անունը վաղուց է դուրս եկել իր ժամանակի սահմաններից։ Այվազովսկին մեր մշակութային ժառանգության լուսաբացներից է, հայ եւ համաշխարհային գեղանկարչության հսկա։ Այնուհետև համայնքի ղեկավարը մասնակցում է հայ մեծանուն ծովանկարիչ Հովհաննես Այվազովսկուն նվիրված ներկայացմանը։ Այս անգամ անդրադարձել ենք Հովհաննես Այվազովսկուն, կարծում եմ ստացվել է մեզ մոտ ստացել իր ոճով իմպրովիզներ, բեմի վրա ցուցադրվածները դրանք կրկնօրինակներ չեն, դրանք նոր աշխատանքներ են, որոնք պարզապես կրկնում են Այվազովսկու թեմատիկան եւ ոճը։ Գուրգեն Մարտիրոսյանը ծանոթանում է նաև գեղանկարչության, ձեռարվեստի եւ խեցեգործության բաժինների սաների աշխատանքներին։ Ցուցադրված են կենցաղային իրեր, զարդեր, գեղարվեստական լուծումներով եւ մոտեցումներով այլ պարագաներ։ Շնորհակալ ենք պարոն Մարտիրոսյան, ունենք նյութի մեծ բազա, չունենք ոչ մի խնդիր, որ մեզ թույլ է տալիս անսահման ստեղծագործել։ Համայնքի ղեկավարը գոհունակություն է հայտնում դպրոցի աշխատանքների կազմակերպման եւ տարբեր միջոցառումներով լավագույնս ներկայանալու առիթով։ Գեղարվեստի դպրոցի սաների հաշվետու ցուցադրությունը կշարունակվի ամռան ամիսներին։ Ալբերտ Մանուկյան, Քյավառ հեռուստաընկերություն, Եղամա օր։